Ուր դրա մասին գիտե ես, պապան, Սենչը, հա ու մեկ էլ, Սենչի պապան։ Դու որտեղից գիտես։ Չէ, ուղղակի հարցնում եմ, որովհետև անհանգստացա։ Կարողա էլի էին զանգել, անհանգստացրել բաժնից, բայց իրականում լուրջ բան չկար, կռվել էին։ Մար, ով ա քեզ ասել։ Չեմ տեսել, բայց զանգել եմ։ Այսինքն դու գիտես որտեղը։ Նշանակում է քեզ ասել են։ Հետաքրքիր է ով է ասել։ Չէ, տեղը չի ասել։ Ես գումար եմ տվել, չհամաձայն ես տուն գալ։ Ասեց աղջկա հետ եմ, կարող է տուն ապահովել։ Հիմա ինչ կարևոր է անիկ ով է ասել։ Հիմա կարևորը այն է, որ պիտի հասկանանք ուր է մհերը, ինչի չի գալիս, ինչի մեզ չի շփվում։ Հա, ու ես ինքս եմ իրան ժամանակ տվել, որ ես ինքս էլ իրան կգտնեմ։ Ինչի դու, բա ես։ Լովա, ավելի ճիշտ կլինի ես, որովհետև ինքը քեզ չի ճանաչում։ Վստահեք, որ հետավերցրել։ Հա, իհարկե։ Լավ, ամեն դեպքում շնորհակալություն, կներեք։ Եթե ինչ-որ անհանգստացնող բան լինի, կարող եք դիմել։ Կապ չունի, որ բողոքը հետավերցված։ Լավ։ Հաջողություն։ Լովա, ես որոշում եմ կայացրել ու ուսում եմ, որ դու իմանաս։ Ինչ որոշում։ Ճիշտ է, հիմա ամենակարևոր հարցը մհերն է։ Երբ որ խոսենք ու այս բոլոր հարցերը կարգավորվի, մենք էլ այստեղ չենք մնա, կտեղափոխվենք։ Ինչի կամ ուր։ Ուսում եմ երեխիս հետ մենակ մնամ։ Նարին, բայց ես քո տունն է, ես երեխեքի տունն է, ինչի ես կան ժամանակ վատ ենք վերաբերվել Մարիս, կամ կարող ինչ-որ բան է եղել, կարող անիկն է նեղացրել, ասա իմանամ, ինչի տես մի անգամից դու որոշում կայացրեցիր։ Չէ, լավ, ամեն ինչ նորմալ է, ես քեզ անկեղծ այնքան շնորհակալ եմ, որ Մարիս կողքին ես եղել, մեր կողքին ես եղել, բայց ես ուզում եմ միանանք ու լարժեք ընտանիք ստեղծենք։ Բայց… Հլով էլ մի շարունակի, ես գնամ Մարիի մոտ։ Հլով ես ինչ հակ ատարվում։ Եվ Նարին են, և Մարին ոնց որ մեր թշնամիները լինեն։ Ես ինչ վերաբերմունք է։ Չէ լուրջ ինչ է կատարվում, կարող է ինձ բացատրես։ Ման։ Մարի, ես քեզ խնդրել էի, չէ՞, որ զանգես։ Ման, կներես չստացվեց։ Բայց ձենդ լավ չի։
ոնց հասկացա ինչ որ վատ բան ա եղել, հա? Չէ, ոչ մի բան չի եղել, մամա չի խոսել։ Բայց ինչի՞։ Չգիտեմ, բայց հարցեր մի տուր էլի հիմա։ Լավ, ավելի լավ կլինի, որ գաս մեր տուն։ Ման չէ։ Լավ էլի, Մարի։ Հիմա ուզում տանը մնամ, ուզում մամայի կողքին լինեմ։ Հետո կզանգեմ։ Ախր ես շատ անհանգիստ եմ։ Կզանգեմ, կխոսենք, բայց դուրս չեմ գա։ Զով, հովան չի եղել, սո մի տեսակ քո նման չես, չես խոսում, լռում ես։ Ուղղակի հարցեր կան, որոնց պատասխանը չեմ կարողանում գտնել։ Դե ասա օգնեմ։ Ինձ բան չունես ասելու։ Չէ, ինչ պիտի ասեմ։ Օրինակ են, որ գնացել ես բողոքը հետ ես վերցրել։ Ուղղակի ուզում եմ հասկանամ ինչի։ Ինչ ես թաքցնում։ Ինչ որ բան կա, որ ես չպետք է իմանամ։ Նորից եմ հարցնում։ Ինչի ես բողոքը հետ վերցրել։ Չէ՞ որ դա վերաբերվում է ինձ, այդ վրա երթին։ Դու հասկանում ես, ինձ ա վերաբերվում, կասես ինչի։ Ես զանգել եմ քննիչին, ուզում է իմանայի, ինչ-որ բացահայտումներ կա թե չկա։ Ասեց, որ ձեր ամուսինը եկել է ու բողոքը հետ ա վերցրել։ Մի բան կասես։ Ինքան անհանգիստ եմ մհերի համար, Մարի։ Չգիտեմ ինչ պիտի անեմ, մհերին պիտի գտնեմ։ Ես կգտնեմ, մամ։ Լավ։ Քեզ Արսեններ ասել մհերին բաժին տանելու համար։ Հա, մամ։ Ձել ասկացա։ Գիտես, երբ որ եկա Հայաստան, ինձ համար առաջնայինը դու էիր։ Ես կես տարիներ եմ պարտք, սեր, ջերմություն, հոգատարություն։ Ուզում եմ, որ դու դա ասկաս։ Ուզում եմ բոլորը իմանան, որ դու մենակ չես։ Բայց հիմա պիտի մայրին գտնեմ։ Չգիտեմ ինչ անում, ինչի անում։ Բայց իմ երեխան ա, չեմ կարողանում նեղանալ։ Մամ, դու հանգիստ եղի։ Ես կգտնեմ մայրին ու առաջինը ես կխոսեմ հետը։ Վստահ եմ, որ տենց ավելի ճիշտ կլինի։ Լավ։ Տերում վաղը կզանգեմ ու կհանդիպեմ հետը, հա։ Հա։ Ուղղակի հետաքրքիր է, ինչ ես թաքցրել, ինչ ես ինձ խաբել։ Բայց ես քեզ չեմ խաբել։ Բայց ինչ է։ Ես ուղղակի ուզում եք ես հեռու պահել ես անիմաստ թեմաներից ու կարծում եմ, որ շատ ճիշտ եմ արել։ Անիմաստ։ Փաստորեն դու մտածում ես, որ իմ կյանքը վտանգի տակ էր ու այդ ամեն ինչ անիմաստ էր։ Սովա հանգստացի է, 100 անգամ արդեն ասել եմ, որ այդ կինը մեզ անծանոթը, որ դա պատահական է եղել։ Վստահ ես։ Հա, վստահ եմ։ Ու ես չեմ ուզում, որ այդ պատահական դեպքի պատճառով մենք ընկնենք ինչ-որ քաշքշուկների մեջ։ Նեղանալու բան չկա, Սովա։ Ու ես ամեն ինչ անում եմ հանուն մեր ընտանիքի։
Ինչ ես խոսում։ Կնայես, բայց ես քեզ չեմ հավատում։ Սոֆա։ Չեմ հավատում։ Ինչի՞, ինչի համար։ Ինչի համար ես թաքցնում։ Վիլան, ես քեզ մոտ 30 տարի ճանաչում եմ ու լավ գիտեմ, երբ ես լռում, ինչ ես թաքցնում։ Արդեն ամեն ինչ լավ գիտեմ։ Ու ես տեսնում եմ, որ դու ինչ-որ բան ես ուզում ինձնից թաքցնես։ Չգիտեմ, ով այդ կինը, կամ եթե պատվեր է, ովքեր են այդ մարդիկ, որ դու գնում ես, բողոքը հետ ես վերցնում, ուրեմն ծանոթ է։ Ինչի ես ինձ խաբում, կբացատրես։ Սոֆա, դու հիմա քո ասածներին հավատում ես։ Կնարես, բայց ես քեզ արդեն չեմ հավատում։ Ես փորձեցի, որ գոնե ինչ-որ ձև դուրս գա խոսենք, բայց միևնույնն է չի համաձայնվում ու այդ ինձ ավելի շատ անհանգստացնում։ Փաստորեն իրենց ուզածը չեղավ։ Արսենն էլ մտածում էր, որ ամեն ինչ լավ ավարտ կունենա։ Դե հա, Մարին էլ էր մտածում, որ ամեն ինչ լավ կլինի։ Լավ կլինի, եթե դուրս գա։ Հեռախոսով խոսելը ոչ մի բան է։ Որ հանդիպեիք, դու էլ կհասկանայիր ինչա կատարվում։ Չգիտեմ ինչա պետք անել, բայց ոչինչ չանելն էլ ճիշտ չի։ Բա Արսենը երբ է գալու։ Նոր խոսացի, հասնում է։ Ինքն էր ուզում հետդ խոսեր։ Հա, ինչ կա։ Նույնը, զանգերից չի պատասխանում, կամ վերս մերկու բառասում անջատում ու չի համաձայնվում հանդիպի։ Ես էլ հենց նոր Կարենի նույնն էի ասում։ Միակ հույսս հիմա դու ես։ Ինչ գնով ուզում ա լինի, խնդրում եմ համոզի դեմի ցանի դուրս։ Խոսանք, հասկանանք ինչ ենք անել։ Իսկ եթե ես այդ ձևով Մարիին վնասեմ։ Ման, չես վնասելու, հակառակը ավելի շատ կօգնես իրեն։ Ես իմ կողմից ինչ որ ասում եմ, վաղ անպայման կանեմ։ Քեզ խնդրում եմ ուղղակի դնի ցանի, հա։ Կփորձեմ ինչ որ բան մտածել։ Մնում ա Մարին զանգերից պատասխանի։ Ալո։ Մհեր, ո՞նց ես։ Լավ եմ։ Ես էլ քեզ էի ուզում զանգեի։ Երևի իրար զգում ենք, չէ՞։ Մար։ Շատ լավ է, որ տրամադրությունը դարձր է, բայց ես պիտի խոսեմ քո հետ, շատ լուրջ։ Ես էլ եմ ուզում։ Մտածում էի զանգեմ, հանդիպենք։ Հա։ Հա։ Լսի, պատկերացրու, որ ես հրեշ չեմ։ Իրականում մի պահ ուզում էի մենակ մնայի, բայց հիմա ուզում եմ, որ հանդիպենք։ Որտեղ ես ապրում։ Հյուրանոցում, հիմա տեղը կուղարկեմ։ Կսպասեմ։ Լսի, իսկ երբ ես գալու։ Դեռ չգիտեմ, բայց կզանգեմ ու կգամ այսօր հաստատ, լավ։
Ալո։ Բարև լուսի, ոնց ես։ Լավ եմ։ Ես քո հետ խոսալու բան ունեմ։ Հիմա կհասնեմ, կզանգեմ քիչնես, լավ։ Չէ, չէ, Սենչ, ես հիմա պետք է պատրաստվեմ։ Երկու ժամից արի։ Չէ, պատրաստելու կարիք չկա, մեքենայի մեջ կխոսենք։ Չէ, Սենչ, այդպես չի լինի։ Կպատրաստեմ, հետո քիչնեմ։ Ամեն ինչ ես քան շտապում։ Լավ, լավ, թե կուզ դենց։ Կզանգես, որ պատրաստ լինես։ Տեսնում եմ, որ հագնվել ես պատրաստում ես, որ դուրս գաս, բայց ու՞մ հետ ես հանդիպելու։ Գործեր ունեմ, Մարի։ Ալա։ ասելու եմ։ Խնդրում եմ զգույշ կլինես։ Ինչի կարող ծեցի։ Ես ամեն ինչ հասկանում եմ հանգիստը։ Գիտես, եթե ես իմանայի սիրում ես իրան ու եթե ես չլինեի դուք միասին եք լինելու։ Հետ հիմա ինձ ինչի ես ասում։ Չգիտեմ։ Երևի ուղակի ասում եմ, որ ինքս ինձ մեղավոր չզգամ։ Բարի, ես լուսի հետ ոչ մի ընդհանուր բան չունեմ։ Ուղղակի ուզում եմ, որ ինքդ ինձ հասկանաս, ուղղակի վեր դնենք այս ցերկին։ Ես ասում եմ, որ ես գնում, ու հետ ես հանդիպելու։ Գործեր ունեմ, ասեցի, դուրս եմ գալիս։ Գնացի։ Ալո։ Ոնց եք, ինչ եք անում։ Ես հեսա դուրս եմ գալիս։ Դե ես հեսա գալիս եմ։ Չէ, չէ, դու հասցեն, ուղարկի ես կգամ։ Լավ, ոնց ավում, լավ։ Դե հասցեն, ուղարկի։ Մամ, ես գնում եմ Մհերի մոտ, պիտի հետը հանդիպեմ։ Մամ, բայց դու հանգիստ եղ է։ Չգիտեմ Մհերի ինչքան է փոխվել։ Այս տարիների ընթացքում իր կողքը չեմ եղել ու չեմ կարող իմանալ։ Բայց ես չեմ հավատում, որ մարդ կար այդքան փոխված լինի։ Ախր այն Մհերը, որ միշտ քնելուց նստում էր կողքիս, նստում էր միշտ, որ կքնեմ, իմ գողացած կոնֆետերի մեղքը իր վրա էր վերցնում։ Հիշում եմ, փողոցով քայլում ենք ու հենց հեռվում շուն էր նկատում, ինչ-որ բան էր ասում, որ ես շեղվեմ ու չվախենամ։ Ես չեմ հավատում, որ այդ Մհերը կարա փոխված լինի։ Ալես, մեր սուր։ Գնում եմ Սենջի հետ հանդիպման, ասեց խոսալու բան կա։ Դու երբեմն հանգիստ կխոսես, հանկարծ չլարվես, ամեն ինչ լավ կլինի։ Ինչի ես տենց ասում։ Չգիտեմ, ուղղակի մի քիչ անհանգստացա։ Նենց ես խոսում, արդեն ես էլ անհանգստացա, մամ։ Չէ, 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 գնա, ամեն ինչ լավ կլինի։
Ինչ սիրուն ես։ Մերսի։ Ես դու էլ ես գնում։ Հա։ Նարին է, ես մի տան մեջ ենք ապրում, բայց իրար տենց էլ չենք հանդիպում։ Հա, Անիկ, ուզում եմ ժամանակիս մեծ մասը Մարիս հետ անցկացնեմ։ Մամ։ Ես Երևանում եմ։ Երբ ես եկել։ Հա, մի երկու ժամ առաջ։ Ահա, Լովանից մոտ եք։ Չէ, չէ, մամ, ես հիմա կգամ։ Լավ, ուղղակի ուզում եի Մարիին էլ տեսնել։ Հետո, հետո, մամ ջան, ես հենց հիմա կգամ։ Մամատ եկելա, հա? Հա, եկելա։ Ես գնամ պատրաստվեմ ու շուտ գնամ։ Մենակ ես էր ինձ պակասում։ Ո՞նց ես։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Նորմալ, ուզում եմ խոսենք։ Այստեղ ենք խոսելու։ Ճիշտ ասած չի ուզի, ընդհանրապես օտար մարդիներ, դրա համար ոչ սրճարան, ոչ մատուցող, հա, մի մեքենայի մեջ խոսենք։ Հա, ինչ-որ գաղտնի բան ենք խոսալու։ Ուզում ես պատասխանի։ Չէ, ուզում եմ մենք խոսենք։ Քո զանգը շատ անսպասելի էր, ինչ որ շտապ բան կա։ Հա, բայց ուզում եմ նախ։ Ուզում ես ամեն դեպքում պատասխանի։ Գնալուս։ Ալո։ Լայվ։ Արսենն է, չէ։ Արսենն է, ով է։ Ինձ համարը տվալս Արցախում, ասել ես, որ զանգեմ։ Հա, Գանձասարից հետ գալուց հիշում եմ, ասել եմ, ո՞նց ես։ Լավ եմ, ես մի քանի օր հետո գալում Երևան, ասել ես, որ Երևանը նաշ ես տալու, ծույց ես տալու, լի։ Ասել եմ, ու իմ ասածը չեմ մոռացել, դու արի հենց ասնես Երևան, զանգի ինձ, ես իմ ասածները չեմ մոռանում։ Դե համար մոտդ գիրի։ Կգրանցեմ, հիմա կգրեմ Արցախցի տղա, դենց լավա։ Հա, բայց գրի, Արցախցի Արամ։ Ո՞նց ասես, դես սպասելու եմ։ Արցախում ես եղել։ Հա, այնտեղ երեխեք հետ ծանոթացա, խոստացա, որ գան Երևան, կտանեմ մանտալու։ Բա, իսկ երբ ես եղել Արցախում։ Լուս հետ կարևոր չի, իմա իրոք ավելի կարևոր բան ենք խոսելու։ Thank you.
Ասացիր, որ չգամ լվայնց, որը մենչ որ բան աղել։ Ուզում էի հանգիստ խոսենք, մամ։ Դե պատմիր, պատմիր տեսնեմ ոնց ես։ Բնականաբար ինձ հետաքրքրում է հարաբերությունները Մարիի հետ, ինչ փուլում են։ Սկզբում շատ դժվար էր, հատկապես Մարիի համար, բայց հիմա շփվում ենք, հիմա ամեն ինչ նորմալ է, չնայած միշտ չի, որ մեր հարաբերությունները մոր ու աղջիկա հարաբերությունների է նման, բայց փորձում ենք, մամ։ Հետաքրքիր է, որ իմ ու քո պատմությունը կրկնվում է։ Հետաքրքիր է ու ցավոտ։ Իսկ մահերը։ Այ մահերի հետ ավելի բարդ է։ Երևանում է։ Ես էլ եմ Երևանում, բայց դեռ չենք հանդիպել։ Բա այդպես մինչև երբ։ Չգիտեմ, չգիտեմ, մամ, ես խճճվել եմ, վախենում եմ սխալներ անելուց, բայց հասկանում եմ, եթե շարունակ եմ վախենալ, ոչինչ չեմ անի, չգիտեմ, որտեղից պիտի սկսեմ։ Բայց էլի բան է եղել, չէ։ Ասում ես հանդիպել են ու միասին են։ Հա, Սոֆա ջան, ես չգիտեմ տղետ ինչ ա ուզում Լյուսիից ասի, մտածեցի կարող ա դու իմանաս։ Չէ, ես չգիտեմ։ Լավ, կսպասեմ, հուսով եմ, որ ոչ մի արտառոց բան չի լինի։ Խնդրում եմ, Անիկա, ինչ որ մի բան իմանաս, անպայման ինձ ասա, հա։ Ու շատ մեծ հույս ունեմ, որ երեխուս չի նեղացնի։ Սոֆա, այդ ինչի ես լռում, ինչի ոչ մի բան չես ասում։ Անիկ ջան, դու գիտես, թե ես ինչքան եմ ուզում, որ իրանք միասին լինեն։ Ես շատ անհանգիստ եմ, խնդրում եմ, բան իմանաս, զանգի։ Լավ, Սոֆա, ուրեմն պիտի սպասենք։ Լավ։ Որոշել էի ոչ մեկին չասեի, մինչև ինքս չճշտեմ ինչ ա պատահել, բայց չեմ կարող։ Մամ, դու չես պատկերացնում, ես ինչ եմ իմացել։ Դե խոսեր, Նարին անհանգստացա։ Մամ, Տիգրանը դժբախտ պատահարից չի մահացել, Տիգրանի սպանել են։ Ինչ ես խոսում։ Սպանել են։ Տիգրանը սովորական մահով չի մահացել, չգիտեմ ով, չգիտեմ ինչի համար, բայց վստահ գիտեմ, մամ, ես ենթադրություն չեմ անում։ Բայց ոնց, ով կարող էր նման բան անել, ինչի պիտի սպանեին։ Դրանք հարցեր են, որոնց պատասխանը ստանալու համար ամեն ինչի պատրաստ եմ, մամ։ Ով ասել, որտեղից ես նման բան իմացել։
հաղթահական եմ լսել, մամա։ Լովան էր խոսում Վիլենի հետ։ Ասում էր, որ չի կարողանում ինքն իրեն ների, որ լռելա։ Որ չի կարողանում Մարսի Տիգրանի սպանությունը։ Վիլենը այն տղամարդն է, ում մոտ Լովան ու Տիգրանը աշխատում էին։ Իսկ հիմա գործընկերներ են։ Այսինքն, Լովան միջև հիմա իմացել է ու լռել է։ Հա, մամ, լռել է։ Ու հիմա չեմ կարողանում Լովայից շփվել։ Հիմա ստիպված եմ այդ տանը մնում, որովհետև ինչքան մոտիկ լինեմ, այդքան ավելի շատ բան կիմանամ։ Ու կողքից այնպիսի տպավորություն է, որ ես ինձ շատ վատ եմ պահում։ Այսքան տարի պահել են Մարիին, իսկ ես ինձ աշնորակալի պես եմ պահում։ Իհարկե պահել են։ Եվ իհարկե մենք բոլորը շնորհակալ ենք դրա համար։ Բայց ամեն դեպքում ուզում եմ իմանաս, որ ես ամբողջ տարիների ընթացքում ես Անիկին գումար եմ ուղարկել, ամեն ամիս, Մարիի ծախսերի համար, մինչև այս տարի։ Ես չեմ էլ իմացել։ Իսկ ես դա չեմ արել, որ բոլորն իմանան։ Ես դա արել եմ, որ Մարին ապահով ապրի և հանգիստ կյանք ունենա։ Չնայած նրանք հետո գործ ունեին ու հավանաբար դրա կարիքը չկար, բայց ես շարունակում էի ուղարկել։ Մամ, իհարկե ամեն ինչ գումարով չի, չէ՞, Նարին։ Եվ մենք շնորհակալ ենք միշտ, բայց դա չի նշանակում, որ ինչ-որ բան պիտի իմանաս ու լռես, չնայած ավելի կարևոր բան կա։ Ինչ։ Կարևորը այն, որ դու հիմա երկու երեխա ունես ու պիտի նրանցով զբաղվես։ Ես չեմ ուզում քեզ նեղացնել, Նարին, բայց ավելի կարևորաներ կան, քան այն, ինչ եղել է անցյալում։ Հենց այդ երեխիքի համար, մամ, ես պիտի իմանամ։ Հենց այդ երեխեքին են առանց հայր թողել, մամ, դու հասկանում ես։ Հասկանում եմ։ Ես չեմ ուզում Տիգրանի մահը փոքր բան դարձնել, Նարին, բնավոճ, բայց չկա, ես պիտի իմանամ։ Ու միայն դա է այն ստիպում, մամ, որ ես այդ տանը ապրեմ։ Ու ինչքան մոտիկ լինեմ, այդքան ինձ ավելի հեշտ կլինի ինչ-որ բաներ իմանալ։ Մի երեխատ այսքան տարի մենակ ա եղել, հիմա վերջապես եկել ես, պիտի կողքին լինես, օգնես։ Մյուսի հետ հարաբերությունները վատ են, չի ուզում քեզ տեսնել, լսել։ Ես հասկանում եմ, բայց ես չեմ կարող մի հարցը մյուսից ավելի կարևոր դարձնել։ Հիմա և Մհերն է կարևոր, և Մարին, և այն, ինչ տեղի ա ունեցել Տիգրանի հետ։ Ես ինքս էլ եմ շատ լավ հասկանում, մամ, որ իմ երեխեքը իմ կարիքն ունեն, հատկապես ես պահին Մարին, որ կյանքում շատ կարևոր որոշում պիտի կայացնի ու կանգնած է այնպիսի կետում, որ սխալվելու իրավունք չունի։ Մարին ինչ ա եղել։ Մամ, երկար պատմությունը։ Դու պատմիր, ես կլսեմ։ Մարի։
Սենչ, ես սպասում եմ։ Ինչի մասին ենք խոսալու, ինչ կարևոր բան ունեիր ասելու։ Միան ինչ որ պիտի ասեմ, ճիշտ ասած չգիտեմ որտեղից սկսեմ, երևի ավելի ճիշտ ալ ու ասեմ։ Չեմ ուզում քեզ նեղացնեմ։ Դու շատ լավ մարդ ես, դու իրոք շատ լավ աղջիկ ես։ Սենչ, ես ինձ արդեն վատ եմ զգում։ Ես չեմ ուզում քեզ նեղացնեմ ուղղակի։ Բայց ինչ ես մտածում, որ դու ինձ կնեղացնես կամ ինձ բան ասես, որ ես կնեղանամ։ Առանց ուզելու, մեն ինչ որ ես քեզ պիտի ասեմ, հնարավոր է քեզ նեղացնեմ։ Բայց քո համար էլ ասխալես իրավիճակը։ Ինչի իրավիճակ, ինչի մասին է խոսքը։ Ես եկել եմ, որ վերջ տամ այն ամեն ինչին, ինչը որ չի եղել։ Այսինքն իմ ու քո հարաբերությունների մասին է խոսքը, եթե կարելի է դրանց արտահայտել։ Մեր մեջ ոչ մի բան չի եղել ու չկա։ Ես ուղղակի ուզում եմ մենք բաց դրա մասին խոսանք ու հասկանանք իրար։ Վերջ տանք նրան, ինչ որ չկա, անիմաստ հնչում, բայց տենց է։